Ադրբեջանցի ψևդո էկոակտիվիստները ներխուժել են Արցախցիներին տեղափոխող խաղաղապահների մեքենան։ Քաղաքացիներից 4-5 ազգացողությունը վտացել է, 3-ը ուշաթափվել են։ 4 ամիս ընտանիքներից բաժանված 27 Արցախցի, այդ թվում տարեցներ, երեխաներ, հաշմանդամություն ունեցողներ, ռուսների ուղեկցությամբ 3 կեսօրին էին Գորիսից ուղևորվել դեպի Ստեփանակերտ, բայց Շուշի Քարինտակ հատվածում ադրբեջանցիները փակել են մեքենայի ճանապարհը։ 5 ժամ անօգուտ բանակցելուց հետո ռուսական կողմը 23 մարդու վերադարձրել է Գորիս։ 4 կին տեղափոխվել է Ստեփանակերտի բժշկական կենտրոն։ Կադրեր կան, որ նրանք հիվանդանոց են հասել ադրբեջանական շտապօգնության մեքենայով խաղաղապահների ուղեկցությամբ։ Ստեփանակերտի հանրապետական հիվանդանոցի ներկայացուցիչը հայտնել է, որ քաղաքացիները եղել են սթրեսային վիճակում, այսօր առավոտյան դուրս են գրվել։